Սուրբ Երիցի անունքով, եկես ցարքայություն քո, Երիցին կամք քո։ Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցում ամեն կիրակի հնչող քարոզն այսուհետ հասանելի կլինի ոչ միայն Հայաստանի ցանկացած մարզում, այլև Սփյուռքում։ Արարատյան հայրապետական թեմը հեռավար դասընթացների նոր ծրագիր է սկսում։ Ավետարանների սերտողություն խորագրով Աստվածաշնչյան առաջին հեռավար դասընթացին մասնակցելու հայտ են ներկայացրել բազմաթիվ դիմորդներ։ Նրանցից 12-ն արդեն իսկ ընդգրկվել են մասնակիցների ցանկում, ցուցակը դեռևս համալրվում է։ Հեռավար դասընթացը կազմակերպվել է Արարատյան հայրապետական թեմի և գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի ջանքերով։ Սկսվեց ամեն ինչ նրանից, երբ որ ես իմացա, որ գիտությունների ազգային ակադեմիայի ուսումնական կենտրոնը կազմակերպում է հեռավար դասընթացներ և շատ հետաքրքիր ձևաչափով։ Շատ ու շատ հավատացյալներ ուզում են սովորել Աստվածաշունչը, հասկանալ Աստվածաշունչը և շատ-շատերի պարագային դա հնարավոր չի կամ դա դժվարային քանով, որքանով որ խնդիր ունեն ինչ-որ հեռավորությունից գալ հասնել Երևան կամ մանավանդ այն մարդիկ, ովքեր որ շրջաններում են գտնվում և չկա իրենց տարածքում եկեղեցի, բայց ուզում են Աստվածաշունչ սովորել և Աստվածաշնչի մասին ծանոթանալ։ Շատ երիտասարդներ այսօր ուղղակի ինտերնետից դուրս չեն գալիս և համակարգչի առաջ նստած, իրենց ամբողջ կյանքը պայմանավորված այն ամենով, ինչ որ տեղի ունենում համակարգչում։ Ուրեմն, այս իմաստով նաև առաջնորդված մենք մտածեցինք, որ անենք Աստվածաշնչի սրտողության դասընթացներ։ Գիտությունների ազգային ակադեմիայի հեռավար հարթակը տրամադրվեց Արարատյան հայրապետական թեմին, որտեղ կառուցվեց Ավետարանի սրտողություն դասընթացը։ Ամբողջ աշխարհում հեռավար կրթությունը բավականին հայտնի է։ Աշխարհի բոլոր լավագույն համալսարանները տարին մի քանի անգամ իրենց որոշ դասընթացներ դնում են բաց մատչելիության տարբերակով և թույլ են տալիս աշխարհի տարբեր երկրներից ցանկացողներին գրանցվել և մասնակցել այդ դասընթացներին։ Շատ հաճախ մարդիկ ընկնում են հուսահատության մեջ, մտածելով, որ եթե ես չպիտի… Հեռավար դասընթացը ուսուցանում է ավետարանի ճշմարտությունները, մեկ դասընթացը բաղկացած է 18 դասից։ Ավետարանների մեկնությունը մատուցվում է տեսանյութերով։ Կլինեն նաև տնային հանձնարարություններ, մասնակիցները կընթերցեն առաջարկվող հոգևոր գրականությունը, կմասնակցեն առցանց քննարկումներին։ Մարդիկ պարզապես առիթ կունենան ևս մեկ անգամ անդրադարձ անելու Սուրբ Գրքին, Աստվածաշնչին, անդրադարձ անելու Աստծո պատվիրաններին և պատգամներին և փորձելու ապրել այդ պատգամներով։ Այսինքն իրականում նպատակը և ամբողջ այս դասընթացների իմաստը այն է, որ ևս մեկ գործիք ժամանակակից տեխնոլոգիաների առումով մենք փորձենք օգտագործել քարոշության մեջ։ Ներբեռնվող տեսանյութը հոգևոր թեմայով վեբինարի առաջին հեռավար նյութն է։ 18 դաս հետո հեռավար դասընթացի ավարտին Արարատյան հայրապետական թեմի կողմից մասնակիցները օրհնության գիր կստանան։ Թեմի հոգևորականների նախնական ուսումնասիրությունների համաձայն հասարակության շրջանում հոգևոր թեմաները սիրված և սպասված են։ Մարդիկ կարիք ունեն Աստծո խոսքը, ավետարանները հասկանալու։ Անհանգստանում եմ, թե որքանով մարդկանց հետաքրքիր կլինի։ Բնականաբար ցանկությունս, որ հնարավորին շատ մարդիկ գրանցվեն։ Ծրագրի հաջողության դեպքում ինտերնետային հարթակում կշարունակվեն հոգևոր ու մշակութային թեմաներով առցանց դասընթացները։ Ժաննա Սարգսյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։